Դուք ուղակի զբաղվում եք համակարգչի մոտ, ապա իմացեք, ընդամենը 30 րոպեում կարող եք վաստակել գումար առանց ավելորդ ջանքերի և կորուստների։ Դիմեք մեր թիմին և դարձեք բանկիր և ֆինանսիստ առանց մասնագիտական բուհ ավարտելու։ Social Credit Network. Սոցիալնե կրեդիտնայ սեթ, վեբ տրանսֆեր։ Բարև։ Ձեզ հետ Աննա Պրոֆիտն է։ Տեղափոխվենք հետևյալ հղումով։ Ընտրեք սոցիալական ցանց գրանցվելու համար։ Ակտիվացեք սոցիալական կայքում։ Նշեք այն էլեկտրոնային փոստի հասցեն, որտեղ գրանցված եք։ Սեղմեք ուղարկել։ Կբացվի ձեր անհատական էջը։ Լրացրեք այն և անպայման նշեք երկրի կոդը և հեռախոսահամար, որը պետք է պարունակի ոչ պակաս 7 նիշ։ Հաստատեք այն, դնելով հեռախոսին ստացված հաղորդագրության կոդը։ Սեղմեք ուղարկել։ Շնորհավորում եմ ձեզ, դուք արդեն բանկիր եք և ֆինանսիստ, ձեր հաշվին ունեք 50 բոնուսային դոլար։ Կարող եք անցնել վարկերի տրամադրման։ Ինչպես դա անել, կպատմեմ հաջորդ տեսանյութում։ Ձեզ բարի շահույթ։